տուն գնամ ու հաց ուտեմ ու պառկեմ։ Ո՞րն է այն միտքը, որն այսօր ձեզ ամենաշատն է զբաղեցնում։ Որ մեր սոցիալական էքսպերիմենտը հաջողի։ Ոնց անեմ, որ այսօր ոչ մեկի հետ չկռվեմ, ոչ մեկին չնեղացնեմ։ Իրականում ոչ միայն այսօր, այլ վերջերս շատ եմ մտածում, որ մարդկանց կարծիքները, խոսքերը մեր մասին ուղիղ այնքան արժեք ունեն, որքան որ մենք ենք դրանք արժևորում։ Այսօր երկարօրյային ֆուտբոլ խաղալը։ Եւ որպես հետևություն, որ պետք է ճիշտ մարդկանց եւ ճիշտ խոսքերը արժևորել։ Շնորհակալություն։ Որ ոնց եմ ես եմ գրելու պատմությունը։ Մեզ ամենաշատ զբաղեցնում է մեր առօրյա հոգսերը այսօր, այդքանը։ Խոսամ արդեն։ Այն միտքը, որը ինձ ամենաշատն է զբաղեցրել այսօր, երևի, գիտեմ, շատ անկեղծ պետք է լինել, թե ոչ, բայց ինչքան եմ ես մենակ լինելու մարդկային, իրար հասկանալու բանի առումով։ Դե մեզ պարի դասատուն այսօր պատմել է մի հատ հուզիչ պատմություն, որ իր աշակերտներից մեկը շատ ծանր հիվանդ է ու նրանք փող են հավաքում, որպեսզի բուժեն իրան, օպերացիա պետք է անեն Գերմանիայում, այդ երեխան մահացու հիվանդ է, ինձ շատ է հուզիչ եղել այդ պատմությունը, ես շատ կուզեի օգտակար լինեի, գոնե մի փոքր, որ այդ երեխան օպերացիա անեն ու այդ երեխան իրան նորմալ զգա։